Եկեք, շատ լավ հարց էր։ Շնորհակալություն հարցի համար։ Հիմա ուշադիր սենց նայում ենք, տեսնում ենք, որ բոլոր տեղերում եւ ուրեմն սկսած Նորվեգիայից, Ալյասկայից, Ալյասկայում նահանգապետը նախաձեռնեց 1974 թվին։ Եւ արաբական երկրներում եւ նաեւ Պարսկաստանում կողք կա։ Վերևից էդի որոշում կայացրեցին։ Հիմա սակայն հիմա վերցնենք արաբական այդ պետությունը։ Սկզբից այս շեյխերը 50-ականների վերջ 60-ականներին, որ նավթի մեջ սկսին բան անել, արդեն կոֆեն ու չայը դոլարը վառելով էին, չէ, բան անում, այդ կայֆերի մեջ բանում։ Դա մի սերունդ էր դեբիլների, որ այսօր մեր դեբիլներին են նման զուգահեռով։ Սրանք անցան։ Սրանց տղերք եկան, որոնք կրթություն են ստացել, Սորբոնում սենց նենց։ Սրանք ասին, այս ժողովուրդը ինչ բան, մենք մեր մենք բարձր ենք սենց նենց։ Սրանք էլ անցան։ Եկավ երրորդ սերունդը, ասեց, ախպեր ջան, ամեն ինչ արդեն տեսած, հանգստացած սերունդը, բայց մի բան չթողեմ ես իմ ժողովրդին, սենց չի լինի։ Եվ սեփականությունը տվին ժողովրդին, սկսեցին սարքել այդ Դուբայներ, SM եւ այլ եւ այլն։ Հասկանում ես, արդեն իրանց համար այդ կենդանական կայֆերը անցյալը բավարարված են, հեչ վեժները չի։ Երբ որ ես նայում եմ նույն զուգահեռը, տեսնում եմ եւ Ալյասկայում, եւ Նորվեգիայում, եւ արաբական աշխարհում, եւ Պարսկաստանում եւ այլ եւ այլն, այնտեղ էլ թեոկրատիա չէ, բայց այն էլ ունի պրոցես անցման։ Ես տեսնում եմ, որ դա գալիս է գիտակցությունից, այսինքն այդ սեփականությունը եւ կառավարման ուժը, իշխանությունը ձեռքը, հա, այդ վարչական խումբը մի որոշակի սերունդ հետո երեխեքը, թոռները կամ ծոռները, հա, սկսում են երկրի համար անել։ Եվ չեն հետապնդում ինչ-որ խնդիր։ Իրանց գլխավոր խնդիրը մենքն է, ինչպես լուծել մեր հարցը։ Դե գուցե հիմա միապետություն սարքել, որ ժառանգներով անցնի ու հանգստանա։ Միապետության մասին չեմ խոսում։ Չէ, կներեք, թագավորական ընտանիք։ Ալյասկայում էլ, Ալյասկայում թագավորական է, նույնը ասեմ, կարծես ես Նորվեգիայում, ճիշտ է, այնտեղ թագավոր կա, բայց այդ ընտանիքը որոշում չկայացրեց ու չէր կարա։ Այնտեղ ամբողջ այդ տնտեսական վերնախավի մասին է խոսքը։ Հասկանում եք։ Հա, բայց մեր մոտ էվոլյուցիան ինչ որ չի ստացվում, մեր մոտ հակառակը։ Դուք հələ 30